Բարևձեզ, ուրեմն բոլորս գիտենք, որ երբ որ մենք գրում ենք ինչ-որ մի հասցե browser-ի end վերևի տեղում, browser-ը ստեղծում է HTTP խնդրանք դեպի server, որը երբ որ ստանում է այդ խնդրանքը, ուսումնասիրում է իրեն և վերադասում է ինչ-որ պատասխան, որը հիմնականում լինում է ինչ-որ HTML edge, ու հիմնականում. Browser-ը հետո ուսումնասիրում է այդ HTML file-ը, այդ HTML edge-ը, մեջը տեսնում է ուրիշ ինչ հղումներ կան, JavaScript-ի հղումներ, CSS ֆայլերի հղումներ եւ այլն, նրանց էլ է իհարկե քաշում, եւ այդ ամենը ուսումնասիրելով ուրեմն փորձում է նկարել այդ HTML-ը CSS-ով այդ ամենով էկրանի վրա։ Այդ ամենը պարզ է, այդ հասկանում ենք։ Հիմա, բայց պարզվում է, որ շատ հաճախ ուրեմն JavaScript-ը, որ մենք քաշում ենք, ինքն էլ կարող է ուղարկել խնդրանք դեպի server, որպեսզի ստանա ինչ-որ ինֆորմացիա, data։ Հիմա ինչ տիպի data, ինչ ինֆորմացիա, ինչ նկատի ունենք, որպես մի օրինակ, եկեք ուսումնասիրենք Facebook-ի event-ները։ Ուրեմն Facebook-ում, ինչպես գիտեք, կարելի է ստեղծել նոր event։ Ուրեմն ինչպես ենք դա ստեղծում, դե կարող ենք ուրեմն այս կոճակը ստեղծենք եւ դա սխմելով ֆորմայը ինչ որ դուրս գալիս, որը մենք լրացնում ենք եւ այդպես ստեղծում ենք մի հատ նոր event։ Ուրեմն այդ event-ը մենք նաև կարող ենք փոխենք, հա, edit սխմելով, մենք կարող ենք փոխենք ինչ-որ տվյալներ իր մեջ, մենք կարող ենք իհարկե տեսնենք event-ը, հա, մենք տեսնում ենք ցուցակ տարբեր event-ների, որ click ենք անում որևէ մի event-ի վրա, ինքը բացում է այդ event-ը իր բոլոր դետալներով։ Իմիջալոց, եթե նկատում եք, այդտեղ facebook.com/events/ ու մի հատ խառը թիվ, այդ խառը թիվը իրականում այդ event-ի ID-ն է, այսինքն end-ն է, որով մենք կարող ենք կոնկրետ ասենք այս event-ը եւ ոչ մի ուրիշը, հա։ Մենք նաեւ կարող ենք ջնջենք event-ը, հա, այսինքն կարող ենք ստեղ click անենք այս cancel event, հետո ինքը dialog-ը տալիս, պատահան է տալիս, որտեղ որ մենք սխմում ենք delete, հա, եւ այդպես ուրեմն ջնջում ենք event-ը։ Այսինքն ինչ է ստացվում, որ event-ը ինֆորմացիա է, չէ, ինչ որ տիպի ինֆորմացիա է, որը կարելի ասել ունի ոնց որ 4 գործողություն։ Իրեն կարելի է ստեղծել, հա, կարելի է նոր event ստեղծել, չէ՞։ Այդ event-ին, երբ որ մենք ստեղծում ենք, իհարկե կարելի է կարդալ, այսինքն իր դետալները տեսնել։ Այդ event-ին կարելի է ուրեմն փոխել, չէ՞, edit անել, փոխել, կամ թարմացնել, եւ իհարկե, եթե կարող ենք ստեղծենք, ուրեմն արժի, նաեւ պետք լինի ուրեմն իրան ջնջել, չէ՞, կամ հեռացնել։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ ինֆորմացիան հիմնականում, երբ որ մենք աշխատում ենք ինֆորմացիայի հետ, data-ի հետ, մենք ունենք այս 4 ոնց որ գործողությունները, okay, եկեք թվարկենք այդ գործողությունները, ուրեմն կա ստեղծել, կարդալ, թարմացնել եւ հեռացնել։ Անգլերեն եթե թարգմանեն, create, read, update, delete։ Հիմա ուշադրություն դարձնեք այս առաջին տառերին։ Դա ուրեմն CRUD, ստացվում է CRUD։ Այս CRUD հասկացությունը շատ հաճախ է օգտագործվում ծրագրման մեջ։ Այսինքն հիմնականում, երբ որ մենք աշխատում ենք ինֆորմացիայի հետ, դուք հաճախ կլսեք, ինչ որ մեկը ասի, ես ստեղծել եմ այս ինֆորմացիայի համար մի հատ CRUD, CRUD API, Application Programming Interface։ Այսինքն այդ ինժեները, որը այդպես բան ասում է, նշանակում է, որ ինքը ստեղծել է ֆունկցիաներ, որոնք հնարավորություն են տալիս այդ տիպի ինֆորմացիա ստեղծել, կարդալ, թարմացնել եւ հեռացնել, չէ՞, այսինքն create, read, update եւ delete։ Եվ պարզվում է, որ սա այս տիպի ոնց որ մոտեցումը ինֆորմացիայի շատ հաճախ է կրկնում, այսինքն կապ չունի, թե մենք ստեղծում ենք event-ներ, թե user-ներ, թե չգիտեմ ինչ որ ցանկացած ուրիշ տիպի ինֆորմացիա, որ դուք պատկերացնում եք, հիմնականում ունի այս 4 տիպի բանը, օպերացիաները, մեթոդները, հա, իրեն պետք է կարելի անել, ուրեմն ստեղծել, կարդալ, թարմացնել եւ ջնջել, այսինքն CRUD։ Հիմա կոնկրետ web-ում, հա, երբ որ մենք աշխատում ենք web-ում, պարզվում է, որ դե կան տարբեր HTTP մեթոդներ, չէ՞, երևի ցանոթ եք GET-ի եւ POST-ի հետ, բայց պարզվում է, որ բավականին շատ տարբեր մեթոդներ կան եւ ավելի կոնկրետ հիմնականում ընդունված է create-ի ժամանակ, այսինքն երբ որ մենք կլիենտը ուզում է ինչ-որ մի բան ստեղծի, այդ խնդրանքը, այդ HTTP խնդրանքը նա ուղարկում է HTTP post-ի միջոցով, post անելով։ Երբ որ ուզում է կարդա, նա անում է get, որը տրամաբանական է, get, այսինքն ուր, հա, ուզում եմ,
ստանամ, եթե մենք ուզում ենք թարմացնենք, բայց այդ ժամանակ մենք օգտագործում ենք put, այդ մեկը կարող է նորություն լինի, put, եւ եթե մենք ուզում ենք ջնջենք, այդ ժամանակ օգտագործում ենք delete. Հիմա պարզվում է, որ ուղղակի կարողանալ կարդալ կոնկրետ մի տիպի, մի object, օրինակ մի event, մենք երբեմն հերիք չի, մենք երբեմն ուզում ենք մանգանք, օրինակ կան, չգիտեմ, 100,000 հատ event-ներ, եւ մենք ուզում ենք մանգանք, search անենք իրանց մեջ, որպեսզի գտնենք այն event-ը, որ մեզ հետաքրքրում է, հետո նոր իր վրա click անենք, չէ՞։ Ուրեմն պարզվում է, այդ տիպի գործողությունն էլ է հիմնականում արվում get խնդրանքով, HTTP GET խնդրանքով։ Հիմա եկեք տեսնենք ինչպես կարելի է այդ ամենը իրականացնել ExpressJS-ով։ Հիմա, բայց սա շատ կարևոր է, որ այս CRUD concept-ը, որի մասին մենք խոսում ենք, դա կոնկրետ ExpressJS-ի հետ կապ չունի։ Ինքը ընդհանուր concept է, որը կապ չունի Instagram-ան լեզվով եք դուք ծրագրավորում կամ ինչ framework եք օգտագործում, նա միշտ էական է։ Բայց որպես կոնկրետ մի հատ օրինակ, որի հետ կարելի է աշխատել եւ այլն, ես կցույց տամ ինչպես կարելի է սա ինչը իրականացնել ExpressJS-ով։ Ուրեմն նախևառ չեք տեսնեք ինչպես կարելի է ստեղծել մի հատ նոր event։ Ուրեմն սկզբից կլիենտի մասը, այսինքն այն JavaScript-ը, որը աշխատում է browser-ում, ինքը ինչ պետք է անել։ Դե հիմնականում նա ուրեմն օգտագործելով fetch ֆունկցիան, որպեսզի ստեղծի եւ ուղարկի HTTP խնդրանք դեպի server, մենք փոխանցում ենք նախևառաջ path-ը, այսինքն հասցեն, որը ոնց որ ExpressJS-ի կողմից route կալվի դեպի ճիշտ տեղ, slash events։ Ինչի slash events, որտեղ մենք event ենք օգտագործում։ Եթե user ստեղծենք, օգտագործող կլներ slash users, եթե ուրիշ բան լիներ կլներ slash այդ ուրիշ բանը։ Կարծում եմ բարձր։ Object-ի մեջ մենք ասում ենք method-ը, HTTP method-ը, որ մենք օգտագործել ենք, որը այս paragraph-ի իհարկե post-ը։ Header-ում ասում ենք, որ մենք ուրեմն ուղարկում ենք application JSON, եւ իհարկե body-ում մարմնի մեջ այդ HTTP խնդրանքի մենք տնում ենք հենց JSON-ը, որ մենք ուղարկում ենք։ Հիմա այս paragraph-ում, այս օրինակի մեջ մենք ստեղծում ենք մի հատ նոր event, որի անունը SOAD, հա, system of the down։ Եվ մյաթե type ենք ուղարկում, ինչի՞ չէ, որը նկարագրում է ինչ տիպի event է, ստեղ ասում ենք concert է, այսինքն մենք ստեղ event-ը system of the down-ի concert-ն է, համերգի համար, հա։ Այդքան բան։ Հիմա դա, երբ որ վերադառնում է, մենք կարող ենք ինչի՞ չէ իմանանք, եթե ինքը ստացվել է թե չէ dot then-ով, եւ եթե խնդիր կա, dot catch-ով կարող ենք ստանալ այդ error-ը, որպեսզի ցույց տանք օգտագործողին, որ այդ event-ը չստացվեց սարքել։ Ու ասենք թե Okay, es client-ի մասը։ Հիմա server-ի մասը։ Server-ի մասում, եթե մենք օգտագործում ենք ExpressJS, մենք կանենք ուրեմն sense մի բան։ Ուրեմն նախևառաջ մենք այս երկու middleware-ները կավելացնենք, որպեսզի parse-անենք ուղարկած JSON-ը եւ ինչու՞ չէ նաեւ ֆորմաներով ուղարկած ինֆորմացիան, ինչի՞ չէ, դա էլ թող լինի։ Եվ հիմա ոնց որ այն կարևոր մասը։ Այս մասը։ Ուրեմն մենք անում ենք app.post into.post, որովհետև դե խնդրակը գալիս է post-ի միջոցով, չէ՞։ Այս path-ի համար մենք ավելացնում ենք այս router-ը, այս ֆունկցիան, որպեսզի ուրեմն երբ որ post-ը արվի այս path-ին, կանչվի այս ֆունկցիան։ Մեր սովորական ExpressJS-ը, սա նորություն չի։ Եվ իհարկե իրանից մենք կարող ենք կարդալ request, this request.body, որպեսզի ստանանք այն ինֆորմացիան, որը մեզ եկել է, որը արդեն parse-ալած է, որովհետև մենք օգտագործում ենք այս express.json middleware։ Love. Բա հիմա ինչ։ Ուրեմն հիմնականում post-ի այդ ուրեմն ստեղծելը անում է հետեւյալը. Ինքը պետք է ստեղծի ինչ-որ մի ID այդ նոր event-ի համար եւ գրի այդ նոր event-ը ինչ-որ տեղ, ինչ-որ database-ում, ինչ-որ file-ի մեջ, ինչ-որ մի տեղ, որպեսզի նա հիշի։ Հիմա, քանի որ ID-ն ինքն է ստեղծում, արժի այդ ID-ն նաեւ հետ ուղարկել client-ին, որպեսզի client-ը իմանա այդ նոր event-ի ID-ն, որտեղ կարող է պետք գա։ Այնց որ մենք ինչ ենք անում, մենք հետ ենք ուղարկում մի հատ նոր object, որի մեջ կա եւ ամբողջ ինֆորմացիան այդ event-ի plus այդ ID-ն։ Ինչի՞ եմ ես ուզում ամբողջ ինֆորմացիան հետ ուղարկեմ, որովհետեւ երբեմն բացի ID-ից կարող է ուրիշ բան էլ փոխած լինի ստեղ։ Կարող է event-ը, երբ որ մենք ստանում ենք, մենք իրան ավելացնում ենք լիքի ինչ-որ ինֆորմացիա, ով է ստեղծել, օրը ու ժամանակը, երբ որ ինքը ստեղծվել է, ինչու կարող է ինչ-որ ավելորդ ինֆորմացիա կպցնում իրան։
Եվ քանի որ, այսինքն, event-ի object-ը մենք փոխում ենք, լավ կլինի այդ object-ը հետ ուղարկենք client-ին, որպեսզի ինքը այն ամենավերջին, ամենաթարմ վիճակը ստանա, որպեսզի միգուցե տվյալները նկարի էկրանի վրա։ Օրինակ, կարճ ասած, նենց որ մենք ստեղ էլեմենտար բան ենք անում, app.post, որպեսզի events ուղարկած post խնդրանքները, events-ներին իհարկե գան ստեղ եւ մենք ուրեմն ստեղծենք այդ object-ը, ավելացնենք մեր բազայի մեջ կամ ցուցակի մեջ կամ file-ի մեջ կամ ինչ որ մի տեղ, հետ ուղարկենք պատասխան, որ client-ը իմանա ամեն ինչ լավ է։ Նոր event-ը մենք ստեղծեցինք։ Այդքան բան։ Fetch-ով client-ը ուղարկում է խնդրանքը, app.post-ով ExpressJS-ի կողմից մենք ընդունում ենք դա եւ ստեղծում ենք նոր event-ը։ Կարծում եմ այդքանը պարզ է, ստեղ ոչ մի բարդման չկա։ Ինչպես կարելի է կարդալ։ Ուրեմն նայեք։ Հիմնականում ընդունված է HTTP GET-ով։ Նու GET-ի ժամանակ, երբ որ fetch-ը կանչում եք ու ինչ որ հատուկ բաներ չեք ասում, ինքը ենթադրում է, որ նկատի ունեք HTTP GET։ Նենց որ ավել բան պետքի fetch/events, հիմա ստեղ ուշադրություն դարձրեք slash ու ID-ն եմ տալիս այն event-ի, որ ես ուզում եմ ստանամ։ Եվ այդ ժամանակ ինքը ուղարկում է այդ event-ը, որը JSON-ի տեսքով է գալիս, նենց որ ես ասում եմ resp.json, որպեսի parse-ան եմ վերացնեմ դեպի JSON-ի, հետո նոր ստանում եմ այդ data-ն ու արդեն այդ data-ով ինչ ուզում անում եմ, նկարում եմ էկրանի վրա եւ այլն։ Այդ հավ client-ի մասը, server-ի մասը եկեք ուսումնասիրենք։ Այստեղ հետաքրքիր է, ուրեմն անցում ենք app.get եւ path-ը։ Հիմա app.get, որտեւ get HTTP method-ը get-ա, չէ՞, այդ parse-ը։ Նայեք ստեղ /events/iisa ուշադրություն դարձրեք։ Տեսնում եք, ես get-get, get-get ID, get-get ID նշանակում է, որ ստեղի արժեքը ոնց որ փոփոխական է։ Ցանկացած արժեք կարող է գա ստեղ։ Եվ այդ արժեքը մենք կարող ենք կարդանք մեր ֆունկցիայի մեջ հետևյալ ձևով, ասում ենք req.params.id։ Okay, ինչի .id, որտեվ անունը ստեղ գրել էի ID։ Եթե այս ID-ի տեղը ես ստեղ գրել էի հոպար, ասենք թե, եթե գրել էի հոպար, ստեղ կանեի params.hopar։ Ու դա կբերեր այն ինֆորմացիան հոպարի անունով, որը եկելա ստեղ, որը այս օրինակում 1 է։ Հա, այսինքն ստեղ այս ID-ն ցավոք փոփոխական է, որը ընդունում է այն արժեքը, որը մենք փոխանցում ենք ստեղից։ Պատկերացեցիք։ Այսինքն ինչ է ստացվում, որ ստեղ, քանի որ ես ստանում եմ request.params.id, հետո այդ ID-ով եւ գնում եմ եւ մանեմ գալիս այն event-ը, որը ունի այդ ID-ն, եւ այդ event-ը հետ եմ վերադառնում response.send-ով հետ դեպի client, որը ինքը ստանում է դա եւ ինչ ուզում անում է։ Պատկերացեցիք։ Կարծում եմ դա է բավականին պարզ։ Անցանք առաջ, update, թարմացնելը։ Client-ը ինչ է անում։ Դե էլի fetch օգտագործելով նա ուղարկում է /events/ եւ ID-ն n bunny, այս բaragay-ը մեն event-ի, որը նա ուզում է փոխել։ Method-ը put է, parse է, headers-ը ասում է, որ մենք JSON ենք ուղարկում, դա էլա parse, եւ body-ի մեջն էլ կա այն JSON-ը, որ մենք ուզում ենք ուղարկենք, որով մենք ուզում ենք թարմացնենք event-ը։ Այսինքն ի ժամանակին soder, SOAD, չէ, հիմա մենք ասում ենք, չէ, մենք ուզում ենք փոխենք ու դարձնենք system of a down։ Հա, ընդհանուր ոնց որ անունն ենք ուզում բացենք։ Այսինքն անունը փոխվում է soded-ից դեպի system of a down։ Concert-ը մնում է նույնը, ես էլ իհարկե ID-ն եմ, parse։ Եվ դա գնում է եւ server-ում, server-ը փոխում է դա։ Ինչպես է փոխում, դե շատ parse, ուրեմն ինքը էլի այս ID-ն, քանի որ փոփոխական է, մենք իրեն կարող ենք կարդանք req.params.id-ով։ Այդ ID-ով մենք մտնում ենք թե մեր բազայի մեջ, թե ֆայլի մեջ, թե զանգվածի մեջ, կապ չի, ինչ որ մի բանի մեջ, գտնում ենք այդ event-ը եւ այդ event-ի ինֆորմացիան թարմացնում ենք տրված request.body-ով։ Այսինքն այն ինֆորմացիան, որը մենք ուղարկել ենք այստեղ։ Բարձամ։ Լավ, այդ եղավ update, այսինքն թարմացնել։ Իսկ ինչպես հեռացնել, ջնջել, delete։ Հետևյալ ձևով շատ պարզ։ Մենք աճում ենք fetch, փոխանցում ենք իրան eli/events/id-ն and event-ի, որ մենք ուզում ենք ջնջենք, եւ որպես method ասում ենք, որ ուզում ենք delete ուղարկենք, չէ՞, այդքան բան։ Լավ, իսկ server-ի կողմից ինչ ենք անում։ Դա էլի նույնպես անում ենք այս անգամ app.delete, որտեղ method-ը delete է, եւ ասում ենք /events:id, էլի այս այդ փոփոխականի անունն է, որը կընդունի այս արժեքը, չէ՞։ Եվ այդ փոփոխականը մենք կարող ենք կարդանք req.params.id,
Եվ այդ ID ունեցող event-ին մենք գտնում ենք թե էլի, թե մեր բազայի մեջ է, թե զանգվածի մեջ է, թե ինչի մեջ է, եւ հեռացնում ենք, եւ հեռացնելու ժամանակ հետ ենք ուղարկում պատասխան, ամեն ինչ լավ է, ջնջվել է, okay? Իսկ հիմա մանգալու հարցը, այսինքն եթե հիմա client-ի կողմից մենք ընդհանրապես ասենք fetch/events, չէ՞, edge, այսինքն ID կոնկրետ չենք փոխանցում, slash ինչ-որ մի ID չկա, այլ սուղակի /events։ Server-ը ասում է, okay, ուրեմն event-ներս ուզում, չէ՞։ Okay, բայց քանի որ չի նշված ինչ event, դա ուրեմն կհամանքվի S route-ին, որը ասում է app.get events։ Տեսնում եք, այստեղ /colon ID չկա։ Այդ այն մյուս event route-ի համար է, որը կոնկրետ մի event է վերադարձնում, բայց սա ուղղակի վերադարձում է ցուցակ event-ների։ Դենց որ քանի որ մենք ուղղակի ստեղ ասում ենք /events, մենք հետ ենք ուղարկում ոնց որ event-ները, դենց որ մի ցանկ, մի զանգված event-ների, տարբեր event-ների, հա, որ կան։ Okay, բայց ինչ կլինի, եթե մենք ունենք, ասենք 100,000 հատ event։ Դե եթե ուղղակի գասեն /events, դե ժամանակ երևի տրամաբանական կլինի, ասենք վերջին, չգիտեմ, 25 event ուղարկել հետ կամ ինչ որ տենց մի բան։ Բայց նաև լավ կլինի, որ մենք կարողանանք մարդկանց թույլ տալ search անել, այսինքն մանգալ որևէ event։ Դա ինչպես ենք անում։ Շատ պարզ ձևով։ Ուրեմն, նախ եւ առաջ client-ից սկսենք։ Client-ը կանի fetch/events, այդքանը պարզ է։ Հետո եկեք ուսումնասիրենք այս մասը։ Այս մասը կոչվում է query, հա՞։ Query, այսինքն հարց, խնդրանք։ Այս query-ն հետևյալ ձևով է, ուրեմն սկզբից գրում ենք հարցական, որ ասենք, հեսա մեր query-ն սկսում է, եւ դրանից հետո ինչ որ անուն հավասար է ինչ որ արժեք։ Հետո եթե էլի կա, էլին այս խուճուճս նշանն է, եւ հաջորդ անուն եւ արժեք։ Այսինքն անուն արժեք զույգ կոմբինացիաների ցանկ է սա։ Եվ եկեք սենց անենք, ուրեմն ուղարկենք, ոնց որ երկու կոմբինացիա ենք մենք ստեղ ուղարկել, ուղարկելու ենք type db, որը կլինի concert, համերգ, եւ q, որը թող լինի armenia։ Okay, այսինքն q-ն էս են տեքստն է, որը մենք ուզում ենք ընդունենք, երբ որ այն search bar-ից է, այն որ search կա, որ կարելի է ինչ որ բան փնտրել, ինչ որ բան մանգալ։ Այդ տեքստը մենք գցում ենք ստեղ։ Իսկ նաև կարելի է ասենք, թե մարդկանց թույլ ենք տալիս, որ իրանք ինչ որ խմբ ընտրեն, հա, ասենք ինչ որ drop down-ը, որ click են անում ու ասում են, ես ուզում եմ միայն համերգները տեսնեմ կամ միայն, չգիտեմ, ուրիշ բաները, հա, click են անում ու դա filter ացնում է։ Այսինքն մենք ստեղ ասում ենք tour ins բոլոր event-ները, որոնք for համերգներ են եւ որոնց անունի մեջ կա այս տեքստը, Armenia։ Հա, սա է ոնց որ խնդրանքը։ Հիմա ինչպես կարելի է այդ խնդրանքը կատարել։ Եկանք server-ի կողմից։ Ուրեմն այդ ամեն ինչը մենք կարող ենք ստանալ հետևյալ ձևով։ Դե մենք անում ենք req.query եւ .type։ Type-ը կտա type-ի արժեքը, q-ն կտա q-ի արժեքը։ Եվ այդ ամենը ուսումնասիրելով մենք այդ ցուցակը, այդ բոլոր event-երի ցուցակը ֆիլտրացնում ենք եւ վերադասում ենք միայն այն ինչ որ պետք է։ Հիմա կարևոր է հասկանալ, որ այս անունները, որ մենք ստանում ենք այստեղ, այս query անունները, հա, այս type-ը, այս q-ն եւ այլն, ես հորինել եմ։ Դու կարող եք օգտագործել Պողոս, Պետրոս, Հոպար, Կապչունի։ Կարևորը զուտ այն է, որ այն անունները, որ սենց ուղարկում է client-ը, server-ը հասկանա եւ հարգի։ Այսինքն ուսումնասիրելով նրանց հասկանա, թե ինչպես պետք է նրանց գիտակցելով ֆիլտրացնի այդ ցուցակը, որպեսզի client-ը ստանա միայն այն ինֆորմացիան, որ ինքը ուզում է, եւ ոչ ավել։ Այդքան բան։ Հիմա եկեք տեսնենք, ինչպես կարելի է սա մենը օգտագործել մի հատ Express ծրագրի մեջ։ Ուրեմն ես ստեղծել եմ մի հատ շատ բարձ Express ծրագիր, import եմ արել Express-ին, ստեղծել եմ իրան, եւ այս օրինակում ես event-ները կպահեմ մի հատ object-ի մեջ։ Իհարկե իսկական ծրագրում սա երևի կլիներ ինչ-որ database կամ ինչ-որ տես մի բան, բայց զուտը որպես օրինակ եկեք պահենք, ուրեմն մի հատ այս events փոփոխականի մեջ որպես մի հատ object։ Ստեղ ավելացնում եմ մի քանի հատ middleware, static middleware, որպես static file-եր մատուցի, եւ այս երկուսը որպես parse-անի body-ն, հա, մարմինը, սա որպես parse-անի JSON-ը, որ ուղարկվում է սա, որտեղ որ parse-անի ֆորմայից ոնց որ ուղարկած ինֆորմացիան։ Եվ անցանք առաջ, ուրեմն սա ոնց որ մեր առաջին ֆունկցիան է create, ստեղծել։
Եվ ինչպես տեսնում եք, ինքը շատ չի տարբերվում այն օրինակից, որ քիչ առաջ տեսանք, էլի post events, այսինքն post-ի ժամանակ, երբ որ slash events-ին գա ինչ-որ խնդրանք, մենք նախևաճ այդ նոր event-ի համար կստեղծենք մի հատ նոր ID։ Հետո այդ մի հատ նոր object-ը կստեղծենք, որի մեջ կլինի եւ ID-ն, եւ բոլոր ինֆորմացիան, ոնց որ ուղարկված ինֆորմացիան։ Եվ ուրեմն այդ ինֆորմացիան ես ավելացնում եմ այս events object-ին, որտեղ որպես բանալի օգտագործում եմ այդ event-ի ID-ն, եւ որպես արժեք հենց event-ն եմ։ Ինչու եմ որպես object ավելացնում եւ ոչ թե որպես զանգված, որպեսի ուղղակի ID-ով hash լինի իրան ապագայում գտնել։ Այսինքն ապագայում ես կարող եմ ID տամ, ինքը միանգամից event-ը հետ կտա։ Հենց որ դենց հարմար է։ Եվ այդ նոր ստեղծված event-ը ես ուղարկում եմ հետ client-ին։ Շատ բարս, որի մեջ կա նաև այդ նոր ստեղծված ID-ն։ Գիտակցեք, որ եթե դուք օգտագործել եք ապագայում database, օրինակ ինչ-որ SQL database, հա, MySQL, Postgres եւ այլն, այդ ID-ն շատ հաճախ կստեղծի հենց database-ը, հա, դրա համար, բայց այս օրինակում, քանի որ ընդհանրապես object-ն եք օգտագործում, ես եմ ստեղծում։ Okay, իսկ ինչպես կարելի է կարդալ, դե էլի app.get events colon ID։ Եվ ուրեմն ստեղ այս օրինակի մեջ ես ասում եմ recparams.id եւ այդ ID-ով փորձում եմ ստանալ event-ը։ Եթե չեմ գտնում այդ event-ին, եթե այդ ID-ով ոնց որ ոչ մի event գոյություն չունի, ես ուղարկում եմ ուրեմն status 404 եւ ինչ որ text, ասենք event not found, հա, event-ը չգտա։ Ինչ որ տես մի բան։ Հակառակ դեպքում նոր ես ուղարկում եմ հետ հենց event-ին։ Եվ էլի հիշեք, որ երբ որ մենք ուղարկում ենք object.send-ով, ինքը դառնում է JSON հետո։ Նաև կա update-ը, իհարկե, էլի մենք ստանում ենք այս colon ID-ն, նենց որ մենք այստեղ կարող ենք անենք reparams.id, այդ ID-ով ստանանք հին event-ը։ Եվ ինչի՞ է սա կարևոր, որովհետև չի կարելի թարմացնել ինչ-որ բան, որը գոյություն չունի, նենց որ ստեղ ստուգում ենք դա, եթե գոյություն չունի, իհարկե ինչ-որ error ենք ուղարկում։ Հակառակ դեպքում մենք ասում մենք վերցնում ենք թարմացած event-ը որպես հենց event-ը, որ body-ով եկել է, եւ փոխում ենք։ Հիմա հղումը այս ID-ով այս event-ից դեպի այս նոր թարմ event-ն է։ Եվ մենք այդ նոր թարմ event-ը հետ ենք ուղարկում։ Էլի, ինչի՞ եմ սիրում event-ը հետ ուղարկել, որովհետեւ ապագայում կարող է ստեղ մենք ինչ-որ ավելորդ ինչ-որ ինֆորմացիա ենք ավելացնելու updated event-ին։ Օրինակ, չգիտեմ, վերջին թարմացված ժամն ու օրը, հա, օրինակ, ու արժի, որ կլիենտը ունենա այն ամենավերջին, ամենաթարմ event-ը, նենց որ հետ եմ ուղարկում։ Նենց որ հիմա չնայած այս օրինակում մենք չենք փոխում ոչ մի բան, այսինքն նույն event-ը, որ մենք ստանում ենք, նույն ձևի է հետ ենք ուղարկում, նույն JSON-ը, բայց այս մոտեցումը լավ է, որ ապագայում, եթե մենք ուզենանք իրեն փոխենք, ամեն ինչ կաշխատի, որտեղ արդեն պատրաստ ենք դրան։ Եվ իհարկե կա delete ID-ով, ուրեմն էլի ստուգում ենք այդ event-ը կա թե չէ, եթե չկա error ենք ուղարկում, ասում ենք դες բան չկա, եթե կա delete ենք անում։ Եվ ուղարկում ենք ամեջ լավ։ Okay։ Եվ իհարկե կա search։ Ահա, այս search-ում ուրեմն մենք query-ից ստանում ենք այն անունները, որ մեզ պետք է, հա, type ու q։ Մենք ստեղ object.values-ով ստանում ենք բոլոր արժեքները մեր event-ների, այսինքն այդ event object-ների զանգվածը։ Եվ նաև դրան ֆիլտրացնում ենք, սկզբից ֆիլտրացնում ենք type-ով, հետո ֆիլտրացնում ենք query-ով, text-ով։ Եվ ինչպես տեսնում եք, ստեղ ուրեմն օգտագործում եմ regular expression, փոխանցում եմ, սա ստեղծում է նոր մի հատ regular expression, սա այն text-ն է, որը regular expression-ի մեջ է մտնում, եւ այն նշանակում է, ոնց որ մեծատար փոքրատար մի ուշադրություն դարձրու, ինչ էլ գրեն, եթե a լինի, թող բռնի, կապ չունի մեծատարա թե փոքրատարա։ Անգլերեն case insensitive։ Ուրեմն եթե ուրեմն այս ամբողջը ֆիլտրով անցնում է, ինքը մտնում է այս ցուցակի մեջ, որը այն ցուցակն է, որ մենք հետ ենք ուղարկում կլիենտին։ Այդքան բան։ Հիմա եկեք մեր այս CRUD ֆունկցիաները, այս CRUD API-ը events-ի, որ մենք ստեղծել ենք, աշխատացնենք, հա, խոդիկցենք, այսպես ասած, այնպես որ մեր server-ը աշխատում է։ Ուրեմն նախևաճ ես ստեղծել եմ մի հատ HTML file, որը կոչվում է create, իր data նոր event ստեղծելն է, այսինքն ինքը ինչ ունի, ինքը իր մեջ ունի մի հատ form, որը ընդունում է անուն եւ type, այդքան բան, եւ save-ի ժամանակ ինքը կանչում է մի հատ ֆունկցիա, որը ուրեմն վերցնում է արժեքները name-ի եւ type-ի, եւ անում է այն ինչ որ մենք արդեն տեսել ենք, այսինքն fetch-ը կանչում post-ով, եւ որպես json ուղարկում է այդ name-ը ու type-ը,
այսինքն հիմա եթե ես ուրեմն բացեմ մի հատ նոր browser եւ մենք գնանք localhost 3000/create.html, մենք ստանում ենք այս ֆորման եւ եկեք ուշադրություն դարձնենք network-ին, այստեղ եթե գրենք, չգիտեմ, yay, ու type-նել concert, լավ, yay չէ, sod, ահա, sends me ban, հիմա եթե ես հիմա այստեղ save սխմեմ, save, տեսնում եք, event-ին գնաց post, եւ գնաց ամբողջ այդ ինֆորմացիան, էսել այդ ինֆորմացիանը, որը գնաց դեպի server, հա, name sod type concert, եւ գնաց հասավ եւ okay, ամեն ինչ լավ է, response-ում էլ վերադարձեց ուրեմն այս object-ը, հիմա մի հատ ուշադրություն դարձրեք, ուրեմն վերադարձեց name sod type concert, նաեւ այն ID-ն, որ ինքը ստեղծել է server-ի վրա, այսինքն սա ամենավերջին այդ event object-ն է, որը հիմա գոյություն ունի server-ում։ Okay, դա եկեք կարդանք, ուրեմն եկեք այս ID-ն կոպի անենք եւ կարդանք, ուրեմն գնանք /events/what-id-ն սխմենք, տանենք։ Ահա, խնդրեմ, ու մենք ստանում ենք an event-ը, այսինքն մենք հիմա նոր կանչեցինք, այ, մի րոպե։ Այ, սա։ Այս slash ու այս ID-ն, այս ID-ն է։ Պատկերացեցիք։ Հիշում եք, երբ որ Facebook-ի նկարիչս տվեցի, գրած էր events, հետո slash ու ինչ որ ID։ Հասկացաք, չէ՞։ Նույն բանն է։ Իսկ հիմա եկեք փորձենք ստուգենք update-ը, ինչպես փոխենք սա։ Ուրեմն դրա համար էլի ես ստեղծել եմ մի հատ ուրիշ file, update.html, որը շատ չի տարբերվում create-ից, ուղղակի ինքը նաև ունի ID, հա, ID-ի տեղ։ Ու ուղարկելուց, ուրեմն իհարկե ուղարկում ա put, այդ ID-ն համ հասցեի մեջ է դնում, համ էլ հենց, իհարկե, հենց մարմնի մեջ, չէ՞։ Ուրեմն եկեք սա աշխատացնենք, նենց որ եկեք գնանք localhost 3000/update.html, okay, ID-ի տեղը կդնենք այս նույն ID-ն, որը ստեղ է, ահա, դա ստեղ դնենք, հետո որպես անուն եկեք փոխենք system of a down, եւ որպես type concert, հիմա եկեք network-ը ուսումնասիրենք, որ հասկանանք ինչ է կատարվում, հիմա որ save սխմեմ, բուպ, տեսակ, գնաց put, եւ գնաց հասավ, եւ որպես պատասխան իմիջիալոց մենք ստացանք, նայեք ինչ, այդ ID-ն, name-ը հիմա system of a down-ը, type concert, այսինքն եթե մենք կանք ստեղ ու նորից խնդրենք այս նոր object-ին, տեսնում եք, որ ստեղ գրած է sod, իսկ եթե մենք refresh դամ, այսինքն նորից խնդրեմ, ոպ, հիմա գրված է system of a down, okay, այսինքն այդ խնդրանքը գնաց դեպի server, եւ փոխեցինք ինֆորմացիան։ Եվ էլի եմ ասում, այս fetch-ը, այս գրեթե նույն բանն է, ինչ որ մենք տեսանք այն օրինակում, հա, slider-ի մեջ, fetch event slash nid-ն, որը մենք ուզում ենք, այն ինֆորմացիան, որ մենք ուզում ենք, եւ method-ն է put-ն է եւ body-ն էլ այն ինֆորմացիան է, որը այդ նոր table-ի time ինֆորմացիան է, որով մենք ուզում ենք փոխարինենք հինը։ Կամբան։ Մնաց delete։ Delete-ը ոնց ենք անում։ Դե ուրեմն ես ստեղծեցի մի delete.html, որը ուրեմն մի հատ ֆորմա է, որ լրացնում ենք ID-ն, զուտ որ իմանանք ինչ պետք է delete անենք, եւ դա գնում է հասնում է fetch-ի մեջ, այդ հասցեի մեջ, այսինքն event slash with ID-ն, որը մենք լրացնենք ֆորմայով, method-ը delete, այսինքն հիմա եթե մենք այս event-ի դա կոպի անենք եւ մենք գնանք localhost 3000/delete.html, եւ ստեղ ուրեմն գրենք այդ event-ը, submit անենք, okay, հիմա ինքը էլ գոյություն չունի, տեսնում եք, event not found, որտեվ նոր delete այցինք իրան, այդքան բան, այսինքն մենք կարող ենք create, read, update, delete, ստեղծենք կարդանք, թարմացնենք եւ ջնջենք, եւ իհարկե եկեք ուրեմն ստեղ անենք ոչ թե update, այլ create, եւ եկեք ստեղծենք մի հատ էլ, ասենք abc concert, ինչ որ sense մի բան, եւ եկեք նաեւ ստեղծենք cef Eli concert։ Ահա, հիմա ստեղծեցինք երկու հատ event, չէ՞։ Հիմա եկեք մանգանք event-ներին։ Եթե մենք ուղակի գանք ստեղ ու գրենք, մի րոպե, localhost 3000 events, ինքը կտա մեզ բոլոր event-ները, այդ երկու event-ը, որ մենք ստեղծեցինք, ABC-ն եւ CEF-ը։ Եթե ուզում ենք search անենք անունի մեջ, մենք կարող ենք անենք հարցական Q, թող լինի AB, իրանք երկուսն էլ C ունեն, չէ՞, մեջը։ Ահա։ Իսկ բայց մենակ մեկը ունի A,
Ահա, տեսնում եք, A-ի տարբերակում միայն S մեկը հետ եկավ։ Իսկ մյուսը ուներ ABC, D, E։ Ահա, այս էլ մյուսն է, C, E, F-ն է։ Տեսնում եք, այսինքն search անելով, օգտագործելով SQL-ն, մենք կարող ենք մանգանք և գտնենք միայն event-ները, որի ոնց որ տվյալները բռնում են այս այն ինֆորմացիան, որ մենք գրում ենք ստեղ, այսինքն մենք կարող ենք search անենք, մանգանք մեր events-ների ցուցակի մեջ։ Այդքան բան։ Ահա, խնդրեմ, մենք հիմա հասկանում ենք CRUD-ը ինչ է, որ կան ինֆորմացիայի մեջ կան տարբեր տիպի ինֆորմացիա, հա, կան մարդիկ, կան event-ներ, կան post-եր, կան comment-ներ, այդ ամեն ինչը բաներ են։ Այդ ամեն բանի համար մենք պետք է ունենանք ֆունկցիաներ, որոնք որ նրանց ստեղծում են, կարդում են, թարմացնում են եւ ջնջում են։ Այսինքն մենք պետք է CRUD։ Եվ իհարկե ցանկալի է նաեւ կարողանալ նրանց search անել, այսինքն մանգալ, որպեսզի մենք գտնենք միայն այն տվյալները, որ մեզ հետաքրքրում են։ Այդքան բան։ Հույսով եմ այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։